Informațiuni toți ca aeroport în vor turistă și numai Iran asen ես ուզում եմ տաքսի վերցնեմ։ Իրան ցիվիլ ծառայություն մատուցեն։ Հիմա այդ ցիվիլ ծառայությունների մատուցման կետերը պետքա շատացնել, որպեսզի ես երբ որ գալիս եմ, չընգնեմ պատահական մարդու ձեռը։ Ես այդտեղ պրոբլեմ չունենամ։ Աշկի ընգնի անընդհատ ագենտա պետք է, տրանսպորտի պերևոսկա պետք, թարգմանիչա պետք, որպեսզի մենք ալտերնատիվնի ցիվիլ ծառայություն տանք։ Դրա վերացման տարբերակը ցիվիլ ծառայություն տալն է։ Այսօր aeroporti տարածքում ինսպեկցիա բան փոփոխություն կա այն հարցերի վերաբերյալ, որ խոսել ենք, թե չէ։ Շատ ժոստքի կոնտրոլ է կանում այնտեղ։ Պետք չի ամեն մեկին կպնել, այնտեղ նորմալ աշխատող մարդիկ էլ կան հաստատ։ Պետք է այդ տարանջատումը անել, բայց այնտեղ ժոստքի կոնտրոլը պետք է անել։